Kafetya kan tanıyız, kırkın arasında kapitali masi yetkisi, karsat ve renkleri nakabetseyi patet. Araçı entesman mı? Dünürün masin hafsa. Varman Kalkov, Artak Zeynan'a, Tren Panzer'e. Ագելի գործընկերներ, երկ խմբակցությունը դեմը քննարկում այս օրենքի նախագծին, պայմանը, որ առաջին երկրորդ ընթերցման քննարկվի դրանով փոփոխություններ կամ դրանցին կատարելու հարցը, և ստայլում կորոշեն երկրորդ ընթերցման դրանքով կամ դեմ քննարկելու հարցը։ Վերարկություն։